Բարև ձեզ, Իրավունք TV-ի եթերում լուրերն են, այսօրվա եթերում դիտեք։ Փորձում են ստորաբար սրիկայաբար ոստիկանությունը ծառայեցնել օրվա ռեժիմին։ Միկա Բաղդասարովի գործերը լավացել են։ Հակնելի ձեռքերը լվանում է Նիկոլից։ Բոկ նախագահ Սմբատ Գոգյանը փոշմանել է։ Այս իշխանություններն ինչ են խոստացել ու չեն տվել Ռուբեն Հակվերդյանին։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Իրավունքը զրուցել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության, հասարակայնության հետ կապի և լրատվության վարչության նախկին պետ գնդապետ Սայաթ Շիրինյանի հետ, անդրադառնալով ոստիկանության ներկայիս իրավիճակին և առկա խնդիրներին։ Նա չի շրջանցել նաև անձամբ իր ավտոտնակի մոտ իրազեկ քաղաքացիների միավորում ՀԿ-ի ղեկավար Դանիել Իոնիսյանի կողմից հրահրված միջադեպին։ Գնդապետը մասնավորապես նշել է. Ինչպես իմ ծառայած տարիներին, այնպես էլ այսօր ոստիկանության համակարգում կան շատ արժանավոր և պատվախնդիր ոստիկաններ, և հենց այդ պրոֆեսիոնալ պատվախնդիր ոստիկանների գոյությունը համակարգում բավականին լուրջ զսպաշապիկ է, որ համակարգը չքանդվի, որովհետև 2018 թվականին, երբ բոլորը ոգևորված հեղաշրջման ժամանակ գոռում էին «ոստիկանը մերն է, ոստիկանը մերն է», ամենևին չէր ենթադրում, որ եթե ոստիկանը իրենցն է, ուրեմն ինչպես ուզեն նրա հետ կարող են վարվել։ Սրանք հիմա փորձում են ստորաբար սրիկայաբար ոստիկանությունը ծառայեցնել օրվա ռեժիմին։ Ներկա իշխանությունները ոստիկանությունը առոչինչ են ուզում դարձնել։ Հասել ենք նրան, որ Արվամոլը մտնում է ոստիկանության կենտրոնական բաժին, ոստիկան է ծեծում, ոստիկան է հոսպիտալացվում, բայց դրանք մնում են անպատիժ։ Բա ո՞նց աշխատեն այդ ոստիկանները, եթե նրանց ոսկյաս կուտեղով զոհասեղանին են մատուցում։ Լավ, ով է ինչ-որ անհայտ ծագումնաբանության Վարդգես Գասպարին, որ ծառայողական պարտականությունները կատարող ոստիկանին կարողանում է ասել «համբալ» և մնալ անպատիժ։ Սա է ձեր իրավական պետությունը, սրա համար եք գոռում դմդմփու։ Ինչու եք նսեմացնում, ստորացնում պետության հնասյուներին, ԱԱԾ-ին և ոստիկանությանը։ Այս իշխանությունները ուժային կառույցներին կազմակերպման են տանում։ Հասարակ օրինակ, ով է Դանիել Իոնիսյանը, որ դուք ոստիկան եք կցել նրան։ Այսօր լրատվամիջոցների դերն ու նշանակությունը շատ ավելի մեծ է, բայց եթե դուք դուրս գաք ռեպորտաժ պատրաստելու, ձեզ ոստիկան կկցեն, իհարկե ոչ։ Նշել է գնդապետը։ Իրավունքը ժամանակին անդրադարձել էր, որ Արմավիայի սեփականատեր գործարար Միկա Բաղդասարովը ջանք ու եռանդ չի խնայում, որպեսզի մտերիմ կապեր հաստատի հայաստանյան նոր իշխանությունների, մասնավորապես վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Այդ հարաբերությունների հաստատման հիմքում փոխշահավետ առաջարկ կար։ Փաշինյանին կարող էր հետարքի լինել նախկին իշխանություններից մերժված գործարարի փողերը, իսկ վերջինիս Հայաստանում իր բիզնես ընդլայնելու արտոնությունները։ Կայցավ այդ գործարքը, թե ոչ, դժվար է ասել։ Սակայն մեծ հասած տեղեկությունների համաձայն Բաղդասարովը նեղ շրջանակում ասել է, որ շուտով դիզվարելիք է ներկրելու Հայաստան բավական մատչելի գնով, ըստ նույն լուրերի, Իրանից։ Այս տեղեկությունը հատկանշական է նաև այն առումով, որ տևական ժամանակ խոսակցություններ էր շրջանառվում, թե Բաղդասարովը պատրաստվում է վաճառել իր բենզալցակայանները, սակայն պարզվում է, իրավիճակ է փոխվել Ծառուկյան-Փաշինյան հարաբերությունների վատարեցմամբ, թե Բաղդասարով-Փաշինյան նոր ձևավորված կապերով պայմանավորված ժամանակը ցույց կտա։ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի խոսնակ Արման Մուսինյանը սոցցանցում շտապել է հերքել մամուլում տարածված այն տեղեկությունը, թե երկու օր առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ըստ նրա, լուրը դավադիր նպատակներով մոգոնված բացարձակ սուտ է, թե ինչու ՀԱԿ-ի և յուր առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանի մասին հազար ու մի տեղեկություններն այսքան ժամանակ ոչ հաստատած, ոչ հերքած, լրատվամիջոցների հեռախոսազանգերին համառորեն չպատասխանող Մուսինյանը հանկարծ ակտիվացավ այս անգամ, իրավունքին հասած տեղեկությունների համաձայն ունի իր պատճառները։ Խնդիրն այն է, որ կրկին իրավիճակ է փոխվել Տեր-Պետրոսյանի հայրական օգնության մեկնած ձեռքով, իշխող քաղաքական ուժին փրկել չհաջողվեց։ Ավելին, ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը, ում հետ ժամանակին Տեր-Պետրոսյանը պլանավորում էր բուրժուա-դեմոկրատական հեղափոխություն անել, ինչին դեմ էր Փաշինյանը, այսօր արդեն հանդես է գալիս իշխող քաղաքական ուժին որպես ամենանդիմություն։ Այսքանից հետո փորձառու Տեր-Պետրոսյանը կրկին հետ է քաշվում ու փորձում ցույց տալ, որ ձեռքերը լվանում է քաղաքական հոգեզավակից։ Չէ՞ որ Նիկոլ Փաշինյանն էլ երբեք չի կաշկանդվել ՀԱԿ-ին ու Տեր-Պետրոսյանին ուրանալ։ Այս դեպքում հերթը Տեր-Պետրոսյանինն է։ Առավել մանրամասն կարդացեք Իրավունք թերթի այսօրվա տպագիր համարում։
Իրավունք.com-ը գրում է. Տարօրինակ գրառում է կատարել Բարձրագույն որակավորման կոմիտեի նախագահ Սմբատգոգյանը Facebook-յան իր էջում։ Մամուլու տեղեկությունը պատտվում, թե իբր ես փոշմանել եմ եւ որոշել եմ մնալու պաշտոնավարել Բոքում։ Նշեմ, որ այդ տեղեկատվությունը չի համապատասխանում իրականությանը, ինչեւ ինձ աշխատանքից ազատելու հրամանի վավերացումն իմ մարդկն ու պարտականությունն եմ համարում գնալ աշխատանքի եւ հնարավորինս բարեխղճորեն կատարել այն։ Խնդրում եմ այդ փաստը չխառնել փոշմանելու հետ։ Ես հստակ նշել եմ իմ հրաժարականի պատճառն ու ցավոք դիմումս գրելուն հաջորդող 27 օրերի ընթացքում բարձրացած հարցերի պատասխանը չեմ ստացել։ Ինձ ծաղրելու, վախեցնելու փորձերից բացի այլ զարգացում չեմ տեսել։ Իսկ ահա իրավունքին տված հարցազրույցում նա բառացիորեն հետևյալներ հայտարարել. Երևի չհեռանամ, փոշմանել եմ։ Համենայն դեպս հիմա աշխատանքի եմ Բոքում։ Ես խնդիր եմ բարձրացրել եւ այդ խնդիրը քննարկվում է։ Ես հիմա Բոքում աշխատանքի եմ։ Ավելին նա նաեւ հույս էր հայտնել, որ իր բարձրացած խնդիրները կարող են լուծվել։ Ընդգծենք, որ Գոգյանի այս խոսքերի իսկությունը հաստատում է նաեւ արկա ձայնագրությունը, ու դրանից հետո առնվազն տարօրինակ տեսք է ստանում, որ մամուլում պատտվում է իրականությանը չհամապատասխանող տեղեկատվություն։ Իսկ Գոգյանն ավելի լավ կանի, որ նախ վերջնականապես կողմնորոշվի, թե ինչ է ուզում եւ նոր հայտարարություններ անի։ Հակառակ դեպքում այն տպավորությունն է, որ հանդիպեց Նիկոլին, ինչ որ բաներ խոստացան, նա էլ փոշմանեց, որոշեց չհեռանալ։ Հետո երևի գլխի ընկավ, որ էլի խաբել են ու այս անգամ փոշմանեց ասացների համար։ Բարոյապես եւ ստեղծագործական առումով սպառված նախկին երգահան եւ երգիչ Ռուբեն Հախվերդյանն արդեն վաղուց որևէ արժեքավոր գործ ստեղծելու փոխարեն զբաղված է քաղաքական այս ճամբարից մյուսի գիրկը թռչելով։ Ոչ ոք չի շղթում ու կասկածի տակ չի առնում Հախվերդյանի տաղանդավոր երաժիշտ լինելը, բայց հայտնի փաստ է, որ տաղանդավոր մարդիկ մշտապես ունենում են թերություններ եւ թուլություններ։ Հախվերդյանի դեպքում նրա միակ թերությունն այն է, որ թուլություն ունի ալկոհոլի հանդեպ եւ երկու շիշ օղու կամ գարեջրի դիմաց պատրաստ է վաճառել իրեն ու հայրենիքը։ Դեպքերն օրինակները բազմաթիվ են։ Թերևս Հախվերդյանը բոլոր քաղաքական ուժերի հնարավոր բոլոր խողովակներով էլ սնվել է, ինչի արդյունքում գնդլիկ բոքոնիկի նման մեկ այս, մեկ այն քաղաքական դաշտում է հայտնվել։ Օրինակ, տարիներ առաջ սատարում էր ՀԴ-ին, նույնիսկ բազմիցս ասում էր, որ հին ընկերներին չեն դավաճանում, իսկ հետո ՀԴ-ից հոգուց չակնկալելով նրանց համեմատեց Քիմ Քարդաշյանի հետույքի հետ։ Տարիների ընթացքում էլ միացավ ու սատարեց ԲՀԿ-ին, այդ ճամբարից էլ հայտնվեց ժառանգության գրկում, իսկ երկու տարի առաջ էլ սատարելով Թավշյա հեղափոխությանը դարձել էր Նիկոլ Փաշինյանի երկրպագուն։ Հիմա արդեն հոգնելով միապաղաղությունից հայհոյում է Փաշինյանին, եթե երկու տարի առաջ Ռուբեն Հախվարդյանի համար Նիկոլ Փաշինյանը պարկեշտ, գրագետ եւ իսկական հայի մասին մտածող պաշտոնյա էր, այսօր դարձավ միջակ լրագրող, իսկ հեղափոխությունն էլ իշխանափոխություն։ Ավելին, երկրի սոցիալ-տնտեսական ծանր իրավիճակն էլ հենց Փաշինյանի մեղավորությունն է։ Ինձ թվում է, ինքը խելացի մարդկանցով շրջապատված չէ եւ ինքն էլ շատ խելացի մեկն էլ չէ, սովորական միջակ լրագրող էր, ինչ որ բան ուզում էր փոխել, բայց դա չի կարողանում անել։ Փաստը մնում է փաստ, որ ոչ մեկին չի կարողանում բռնել, ոչ էլ նստացնել, եւ դրա հետ միաժամանակ ունի ամբիցիաներ, եւ հենց այդ ամբիցիաների պատճառով էլ նա շատ երկար չի ղեկավարի այս երկիրը, նշել է Հախվերդյանը։ Թեմայի շարունակությունը կարդացեք այսօրվա տպագիր իրավունքում։